շարժվենք առաջ եւ ներկայացնենք մեր այսօրվա վերջին համարը։ Համարը կոչվում է Քաղմասում, իսկ բեմում են Գորը, Զիրոյանը, Բոնին եւ Լիլին։ Բարձր ծափարություններով գնացինք։ Օվակիմյան, ես տեղի հերախոսի վրա մի 5 գրամ փոքցի։ Օգնություն։ Ինչ ա հետ ղաջա։ Օրեսի շեղը ղաջա։ Օրեսի շեղը ղաջա։ Հայ, արի լե ղաջա, արի լե։ Այ ինչ ա լե, բադ լի չեղը։ Ասոկով տփին։ Դասոկո։ Բալագը խրին վրես ազիվ փախա եկա քաղմա զանգի սկորի լավ չեմ փոքր։ Ա դեմքերը հիշում ես դու։ Դու դեմքերը հիշում ես, ասա որ գնանք տակ հետքերով գտնենք հանցագործներին։ Հանցագործին պետքա տակ-տակ ծեծել։ Լավ չեմ սկորի անը։ Այս կանչում ենք Խաչատրյան։ Խաչա։ Քաչը սերժանտ Խաչատրյան։ Ներկայացել է ձեր հրամանով։ Արա դրա բախտարա, չես դրա մարդը մերնում է, սկորի զանգի, շուտ։ Պարոն Ոստիկան, պարոն Ոստիկան, հերախոսս են գողացել։ Բաժանյան, շուտ զանգի սկորի ասա, շուտ երկու հատ կոֆե բերեն։ Քնդրի համար։ Լավ չեմ։ Ես ես։ Քաղաքացի, թույն քաղաքացի։ Ասեք, ո՞նց է եղել այս աջելի պատահարը։ Ինչը։ Դե, ո՞նց են գողացել iPhone-ը։ Դե, քայլում էի փողոցով, հետևից գրպանում էր դրված։ Ձերքիցս բան ընկավ, կռացա որ վերցնեմ, հետևիցս գողացան։ Ագիս կորի։ Ագիջվել ես iPhone-ի համարով զանգում սկորի, արա։ Դուք մանրամասն պատմեք, քաղաքացի բոմբ։ Ո՞նց կռացան։ Ո՞նց կռացան։ Դե ո՞նց են կռանում։ Այս ինչի մանամ հերոսը կորցնելուց առաջ ո՞նց են կռանում։ Որ կռանեք, կասեմ ո՞նց են կռանում։ Կռացեք։ Դե այս sense կռացա։ Այ կռանան աշերս, հա։ Լավ նա չէ։ Ստոպ, ես բայց մեր ստոպեսի շատ կարևոր բա գործի համար։ Հետո հետևիցս գողացան։ Օր մար զարմանում արա ոս կայլ էս հետևը թողել հերախոսը տանել։ Արա ես ես մոռացա կանա։ Դեռ հերթի մեջ կին կարա։ Մի քիչ իմ նման ջենտլմեն թեղ, յարա։ Ես կարող եմ արդեն բարձրանալ։ Այդ ցանկալի չի, բայց բարձացեք, հա։ Քաղաքացի բալամ։ Հիմա ես ոնց որ ձեզ պետքա շմոնանեմ։ Չի հասկացա։ Բայց ես դուժողն եմ, ինձ ինչի եք շմոնանում։ Դա կապ չունի, դուք ոստիկանության բաժանմունք եք մտե, պետքա շմոնանեմ։ Կարող զինված եք մտե։ Շմոնան շատ կարևոր է։ Ոս շմորը շատ։ Շատ զենք շիգա։ Ինչ է կանոն։ Հիմա էլ ինձ եմ շմոնանում։ Ա սիգարետս է մանգալի։ Այսօր արդեն 4-րդ շմոնն եմ անում։ Ես եմ ուզում այս ծխելը թարգի արա, ոս թարգես։ Կրծքեր սերժանտ Խաչատրյան։ Կրծքեր սերժանտ Խաչատրյան։ Ի՞նչ այն Խաչատրյան։ Ասում եմ կոֆեն դառը թե քաղցր։ Արա ի՞նչ կապ ունի, արա։ Ինձ քաղցր էլի։ Ինձ ռիսկի։ Քրիբեր Խաչատրյան շուտ արա քեզ կայն արա։ Ասում եմ Հովսեփյան։ Կարո՞ղ եմ դի ես շմոնանեմ։ Արա չարա դու շմոնես անում, վերջում իմ սիգարետներից է ծխում։ Դու ավելովս դրան շմոնանա։ Արա ծերը կարում, արա ինչ շմոնարա, արա կորցնում ես, արա։ Արա Խաչատրյան, ինչ ես կանգնել, մարդը արունա կորցնում, վազի շոկոլադ բեր։ Կարո՞ղ գիտես ես մարդը կոֆեմ պիտի դադարք խմի։ Հա, շոկոլադ, շոկոլադ։ Քաղաքացի, դու ինքդ քաղաքացի։ Շատ կարևոր բաներ կա iPhone-ի մեջ։ Ճիշտ ասած, հերախոսից մեջ կիսամերկ նկարներ կար։ Չէի ուզենա ոչ ոք տեսներ։ Կգտնեք, չէ՞, հերախոսից։
Սենց ասեմ, եթե նույնիսկ հեռախոսը չգտնենք, այդ կիսամերկ նկարները մերկին, մերկի հեռախոսով կնկարենք։ Արամ չոգում, որ տասոքը ծխել է, դարակը ծխել է, որոս ընկերը, ընկերներ չունես, ասա դու գրանգլուկներ ջարդնա։ Հենց գոյի որ իրա վիճակը փոխվել, մի հատ մենք քեզ չենք տպում։ Կրկոտ սերժանտ։ Կրծքեր սերժանտ։ Ոշեմ սերժանտ, սերժանտ։ Ինչ ասա սերժանտ։ Ասում եմ երեք են որ են 20 հոգուն գիշերային թիթեռնիկներ օպերացիայի ժամանակ բերեցին։ Հիմա ի՞նչ են անում դրանց։ Ի՞նչ պիտի անես արդեն։ Բաս թողտու այդան։ Բայց ասում եմ ասի նաստո չի, կարող էր երկու քու պայեմ։ Հա, ուզում ես պայ, բայց վերջում իմ սիգարետի չսխես։ Հա, ասի լդուն։ Հա, հարգաժան քաղաքացիդ։ Տեսեք ինչ եմ ասում, հիմա պետքա դուք մտնեք ոստիկանի կերպարի մեջ, այդ շատ կարևոր է։ Մտածեք իբրև թե ոստիկան, որ օգնեք հեշտ բացահայտենք ոնց որ հանցագործությունը։ Էս հիմա դրեք, էսի դրեք, հատես մահագը, էս մահագը մի հատ վերցրեք։ Մտեք ոստիկանի կերպարի մեջ, ասես մահագը կտկտացրեք, կտկտացրեք, ահան, այդպես մահագը կտկտացրեք, գնաց, մահագ, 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 իսկ իշա, շիգրա, հող! Արա լնա յարա մեկին, մեկին նայաս կինոն արա։ Չեմ հասկանում, ի՞նչ եք խոսում։ Ես էլ չեի հասկանում այդ կինոյի մեջ ինչ էին խոսում, բայց կարևորը սյուժենը։ Արա լավ, կարող եք դուք հիվանդանոցը գորում ես օգնեցեք։ Էսի ոստիկանությունն է, ստեղ դու մեզ պետք է օգնես, որ բացահայտենք հանցագործությունը։ Արա արշկա, արա զանգեք բժիշկ գողնեք, հետո ասեմ ինչ որ պետք է։ Դե ասա, ով է տարել iPhone-ը։ Արա չջո դու արակ iPhone-ը կյանքիցս կարևոր է։ Ես էլ չեմ ջոգում, քո կյանքը այս կյանքից կարևոր է։ Քաղաքացի ուտեմ մրութդ։ Գողության ժամանակ դուք միայնակ եք եղել։ Ոչ, զույգ քրոջս հետ էի։ Ոնց։ Դուք զույգ քուր ունեք։ Ոայ զույգով եմ ես։ Ուրեմն զույգին պետք է կանչեք, որ մի հատ էլ իրան հարց քննեմ, որպես վկա։ Մի հատ չէ, երկու հատ հարց քննեմ։ Շուտ զանգեք թող քուրիկը գա, որ միասին գնանք։ Ո՞ր գնանք։ Ո՞նց։ Մեր ծաղկաձորի մասնաճյուղ։ Չէ, պետք չի որ ինքը գա։ Ես ձեզ արդեն ամեն ինչ ասել եմ ու ես պիտի գնամ արդեն։ Ո՞նց։ Մի գնացեք, դուք դեռ պետքա ցուցմունք տաք։ Բայց պարտադիր է այդ ցուցմունք տալը։ Ցուցմունք տալը։ Պրինցիպի ցուցմունքը չէ։ Ես էլ եմ ուզում ծուցմունք տամ։ Այս ինձ ինչի տեղ ես դրա։ Ավակ սերժանտ Խաչատրյան։ Ոնց, կրծես սերժանտ Խաչատրյան, այս գիշերվա կեսին զվանիտով բարձրացրեց։ Ինք իրա բարձացավ։ Այս մի ժամից ինք իրան գիշնի կդարնաս կրծես սերժանտ։ Այլ, այլ կաշգինան։ Շատ կարևոր հարց ունեմ ձեզ, քաղաքացի Բալամ։ Ձեր լիֆը ի՞նչ գույն է։ Հասկացա, դա ի՞նչ կապ ունի։ Ո՞նց։ Ամեն մարդու գործի համար կարևոր է։ Բայց գործո։ Ի՞նչ քո գործը ամեն ինչ բայց 10 կով տփել են հələ։ Բայց ի՞նչ բայց։ Ու հետո մի ընդհատի, երբ պետական մարմինը խոսում է գեղեցիկ մարմնի հետ։ Այգես բա։ Ես կարող եմ արդեն գնալ։ Կարող եք գնալ, բայց ես ձեզ կճանապարհեմ մինչև ձեր սպալնա։ Է, տուն։ Չէ, ի՞նչ նեղություն։ Բայց նեղություն, մի հատ փասեք քաղաքացի ջան, ես մի հատ երկու հատ հրահանգ տամ աշխատակիցներին, կամ ձեզ ճանապարհեմ մինչև սպալնա։ Է, տուն։ Արա, սորի, ի՞նչ է լավարա։ Մարա։ Սորի, նայեք։ iPhone-ը դտել եմ։ Ո՞նց շնորհակալ։ Դարի գնանք վերցնենք։ Ուր։ Դուբայ։ Շնորհակալ, ես գնում եմ։ Արա, ես գնում եմ։ Արա, ես ասում եմ։ Արա, սկորի, արա, քերդը։ Քաղաքացի ինգերի ես բա։ Յա։ Արա, ուր։ Ուրա քաղաքացի շիկահերը։ Քաչի դեմ չեմ տեսա։ Արա, գոյն դեմ շիկահերը ուր արա։ Շիկի դեմ չեմ տեսա։ Արա, ես դեմ չեմ տեսա։ Դուբայ։
Մենք շարունակում ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Նյու Յորքեր խանութների ցանցին։ Շնորհակալություն ենք հայտնում Զարա խանութ սրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թադեոսյան Լոնդոն խանութ սրահին, որը գտնվում է Հյուսիսային Պողոտա հասցեում։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Բենջ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ժամը 9-ին, Շանթի եթերում։ Կհանդիպենք։